Ողջույն։ Կրթահամալիրում շարունակվում են հեղինակային կրթական ծրագրերի մայիսյան 10-րդ ստեղծագործական հավաքի օրերը։ Մեր խումբը կշրջի կրթահամալիրում և ձեզ կներկայացնի օրվա հետաքրքիր իրադարձությունները։ Սեբաստիան համերգային դահլիճում այսօր տեղի ունեցավ դպրոց Պարտեզի համերգ ներկայացումը։ Այժմ մենք գտնվում ենք Սեբաստիան համերգասրահում, որտեղ տեղի է ունենում դպրոց Պարտեզի համերգ ներկայացումը։ Արվեստի կրցեր դպրոցում տեղի ունեցավ համերգ պարապմունք։
Ավակ դպրոց-վարժանի ընթերցասրահում այսօր տեղի ունեցավ հեղինակային կրթական ծրագրի կլոր սեղան, կրթության առաջ ծառացող խնդիրները, դրանց լուծման հավանական հեռանկարները թեմայով։ Օրվա երկրորդ կեսին կրկին կլոր սեղաներ, ամառային ուսումնական ճամբարների մասին։ Օրն ամփոփվեց Սեբաստիա Համերգասրահում Չիպոլինո բալետով։ Այսօրվա լուրերն այսքանն էին։ Վաղը, մայիսի 8-ին տեղի կունենա հավաքի ամփոփման մեդիարուփատ համերգ և կշնորհվեն կրթահամալիրի մայիսյան մրցանակները։ Ձեզ հետ էին Դավիթը և Նարեն։ Հետևեք մեզ։